Բարիոր սիրելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր կկայանա Մամլո ասուլիս, որի ընթացքում կներկայացվի ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ խտրական վերաբերմունքի, ատելության, խոսքի, գենդերային կարծրատիպերի և մարդու իրավունքների ոտնահարման դրսևորումները Հայաստանում սոցիոլոգիական հետազոտության տվյալները, ինչպես նաև կներկայացվի զեկույց 2016 թվականին ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ էլեկտրոնային մամուլում խտրականության, ատելության, խոսքի և բռնության կոչերի վերաբերյալ։ Մեր բանախոսներն են նոր Սերուն մարդասիրական հասարակական կազմակերպության մարդու իրավունքների և շահերի պաշտպանության ծրագրերի համակարգող Նարե Հովանիսյանը և լրագրող հետազոտող Նանե Բագրատունին։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ։ Նարե, կխնդրեմ ձեզ ներկայացնել նախ հետազոտությունը, ինչ նպատակով է իրականացվել, ինչ խնդիրներ էին դրված և ինչ ուշագրավ իրողություններ եք վերհանել այդ հետազոտության արդյունքում։ Նախ թույլ տվեք ողջունել և շնորհակալություն հայտնել այս ասուլիսը կազմակերպելու համար։ Ասեմ, որ ընդհանուր հետազոտության նպատակը և խնդիրները նույն են, ինչ մեր կազմակերպության նպատակը և խնդիրները՝ հասնել հասարակության և խոցելի խմբերի, մասնավորապես ԼԳԲՏ-ի անձանց իրավունքների հավասարությանը և վերջիններիս նկատմամբ խտրականության կանխարգելմանը։ Այդ ուղղությամբ, մասնավորապես այն ծրագրի շրջանակներում, որով արվել է հետազոտությունը, մենք իրականացնում ենք իրազեկվածությունը բարձրացնելու ուղղված դասընթացներ, տրամադրում ենք մասնավորապես ԼԳԲՏ-ի անձանց իրավաբանական խորհրդատվություն և իրականացնում ենք նմանատիպ հետազոտություններ։ Այս հետազոտությունը ծրագրով արված երկրորդ հետազոտությունն է, առաջինը վերաբերում էր ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ ատելության խոսքերի խտրականության դրսևորմանը առցանց դիրույթում, և երկրորդ հետազոտության համար մենք ընտրել ենք 10 մարզերը և Երևանը, թե ինչպիսին է վերջիններիս նկատմամբ վերաբերմունքը մեր հայ հասարակության մեջ, և միևնույն ժամանակ կատարել ենք նաև 2016 թվականին էլեկտրոնային մամլում ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ խտրականության, ատելության, խոսքի և բռնության կոչերի վերաբերյալ զեկույց, սակայն այս զեկույցը ավելի շատ հարցին անդրադառնում է պաշտպանական մեխանիզմների բացակայության տեսակետից։ Իսկ թե կոնկրետ մեր զեկույցը բովանդակային և առաջադրված այդ եզրակացություններին կանդրադառնա արդեն հետազոտող Նանեն, հետազոտողը։ Շատ լավ, շնորհակալություն, կխնդրեմ արդեն ձեզ ներկայացնել հետազոտության մեթոդաբանությունը, ընդգրկումը և ինչ ուշագրավ տվյալներ արդեն կարող եք նշել։ Շնորհակալություն, կաշխատեմ հնարավորինս հակիրճ, բայց պատկերային ամբողջական ներկայացնել հետազոտությունը։ Ուրեմն հետազոտությունը կատարվել է Հայաստանի բոլոր մարզերում, Երևանում։ Ֆոկուս խմբերը կարող եմ նշել ԼԳԲՏ անձանց ընտանիքները, հենց այդ համայնքի անդամներ, առողջապահական ոլորտների ներկայացուցիչներ, իրավապաշտպան կազմակերպությունների, զանգվածային լրատվամիջոցների և պետական կառույցների աշխատակիցներ, մարզային տարբեր տեղական ինքնակառավարման և մարզպետարանների, ինչպես նաև հանրային ակտիվություն ցուցաբերող, պարզապես որպես քաղաքացիապես ակտիվ անձիկ և ուժային կառույցների ներկայացուցիչներ։ Ես ուզում եմ նշել, որ յուրաքանչյուր երկրում ԼԳԲՏ համայնքը տվյալ երկրի հասարակության անկախտելի մասն է, տվյալ հասարակությանը բնորոշ կարծրատիպերով, հիմնախնդիրներով, հուզող հարցերով և այլն։ Եվ եթե մենք, ես այսօր այնինչ կներկայացնեմ, դա հասարակության խնդիրն է, այսինքն հաճախ նույն անհանդուրժողականությունը վերաբերում է տարբեր խոցելի խմբերի։ Պարզապես որոշակի խմբեր կան, որ առավել խոցելի են դառնում քաղաքական, քաղաքացիական և հանրային գործընթացների զուգահեռ, և ուզում եմ նշել, որ շատ հաճախ շահարկվում է այդ ամենը հավելյալ աղմուկ ուշադրություն գրավելու համար։ Ուրեմն ուզում եմ ներկայացնել, որ քանի որ ինչպես նշեցի հասարակությունը Հայաստանում ԼԳԲՏ համայնքի յուրաքանչյուրան ծնվում և մեծանում է անհանդուրժող հասարակությունում, և անհանդուրժողականությունը սկսում է սեփական անձի նկատմամբ, այսինքն երբ գալիս է պահ, որ մարդը հասկանում է իր կամ մտածում է իր սեռականության մասին, նա այն կարծրատիպերը, որ արդեն ուներ,
ինքն իրեն է սկսում ատել եւ անհանդուրժողականությունը սկսում է սեփական անձից մեր երկրում հասնում մինչեւ հեռուստաեթերներ եւ ինչպես արցանց տարածքում եւ իրականությունում շատ հաճախ հիմնախնդիրները բուն թեման մնում է վերին հետին պլան եւ բոլոր քննարկումները սկսած հեռուստաեթերներից մինչ անձնական զրույցներ իջնում է անձնական վիրավորանքի սեփական շահի բախման եւ այլն եւ շատ հաճախ հիմնախնդիրները չեն լուսաբանվում եւ այն ֆոկուս խմբերը որ ես նշեցի եւ այդ ոլորտները նաեւ ես հիմա կներկայացնեմ որտեղ են հիմնականում հանրային որ օղակներում են առավել մեծ թվով բռնությունների մենք հանդիպում եւ իրավունքի խախտումների ուրեմն ես լրագրողներին էլ կխնդրեմ հետազոտությունը դուք կունենաք եւ թվեր կամ որոնք կրկնվում են հետազոտությունը քանակական հետազոտություն չի այլ որակական պարզապես մենք փորձել ենք պատկերային կերպով առավել տոկոսային հարաբերություններով ցույց տալ։ Օրինակ, հիմա ներկայացնում եմ այն կառույցները, այն օղակները հանրային, որտեղ ավելի շատ հանդիպում են խախտումներն ու բռնությունները։ Ուժային կառույցներ, ընտանիք, մեդիադաշտ, պետական կառույցներ, առողջապահական ոլորտ, կրոնական կազմակերպություններ, աշխատավայր ուսումնական հաստատություններ, ժամանցի վայրեր եւ ԼԳԲՏ համայնք։ Հետաքրքիրը որն է, ուրեմն ուժային կառույցներում երեք մենք որակավորել ենք, խմբավորել ենք բռնությունների տեսակները՝ ֆիզիկական, սեռական բռնություններ, անհանդուրժողական ատելության խոսքի դրսևորում, հոգեբանական ճնշումներ եւ անարդարացի վերաբերմունք։ Ուրեմն ուժային կառույցներում ամենաբարձր թվային տոկոսային հարաբերությունն է եւ երեք դրսևորումները, այսինքն բոլոր, այո, բոլոր դրսևորումները միաժամանակ են դրսևորվում, սեռական բռնություն ֆիզիկական բռնություններ, ծեծ եւ այլն, ատելության խոսք, անհանդուրժողականություն, սկսած նրանից օրինակ վերեմ բանակում, հա, երբ հայտնի է դառնում, այսպես ասած, որ անձը նույնասեռական է, հոգեբանական ճնշումներն են առաջին հերթին սկսվում, նա առանձնանում է նրա ապսեից, նրա գթալից չեն օգտվում, բաժակից եւ այլն նրան մեկուսացնում են։ Ես էլ չեմ խոսում սեռական բռնությունների մասին եւ այլն, եւ շատ հաճախ կային, այսինքն այն անձիկ, ովքեր մասնակցել են հարցմանը, դեպքեր են պատմել, որ հաճախ գենդերային կարծրատիպի հիման վրա երիտասարդը կարող է ավելի մեղմ շարժուձև ունի եւ այլն, նրան ենթարկում են սեռական բռնության վստահ լինելով, որ նա նույնասեռական է, իսկ նույն պահին նույնասեռական կողնորոշում ունեցող տղան ծառայում է բանակում, թաքցնելով իր սեռականությունը եւ չենթարկվելով բռնությունների։ Այսինքն, այստեղ մենք խնդիրը շատ խորն ու բազմասեկտոր է եւ բոլոր առումներով, նույն բանտերում եւ այլ ուժային կառույցներում, եւ շատ հաճախ նաեւ այստեղ հանդիպում ենք բանի մի ինֆորմացվածության պակասի հետ կապված, երիտասարդները, մարդիկ փոխանակ բարձրաձայն են սեռական բռնության մասին, նրանց թվում է կային այդպիսի դեպքեր, որ վերջ իրենք ուրեմն նույնասեռական են դարձել եւ փոխանակ իրավական սեռական բռնության լինելով նույնասեռական իրենք մտածել են, որ վերջ, ուրեմն այդուհետ իրենք, այսինքն դրանք հատկապես դեռահասությունից հետո, հա, 18-20 տարեկան խումբն է եւ հաճախ ցավոք սրտի հասցրել են դեպքերը ինքնասպանությունների եւ դրանք լուրջ համակարգային լուծումներ պահանջող եւ իրավապաշտպան կառույցների համար եւ պետության համար եւ կառավարության համար։ Ուրեմն մեդիադաշտում բնականաբար դա հարթակ է, որտեղ բռնություն սեռական կամ ֆիզիկական չի կարող լինել, այստեղ միայն անհանդուրժողական ատելության խոսքի դրսևորումը եւ հոգեբանական ճնշումներն ենք նշել, որը 90% է, այսինքն մեդիադաշտ ասված է եւ զանգվածային լրատվամիջոցներն են եւ սոցիալական ցանցերը ներառյալ եւ ցավոք սրտի ատելության բուրըն դրսևորումներ հայհոյանքներով, հոգեբանական ճնշումներով, շանտաժ եւ այլն, հա,
սոցցանցերից հայտնվում է մեդիադաշտ, մեդիադաշտից հայտնվում սոցցանցեր, և հետազոտությունները գրքին վերջին տարիներին արված արցանց տարածքում ցույց է տալիս, որ լրագրական առումով լուրջ բաց թողում ունենք, որ լրագրական նյութերի մի զգալի մասը չեն պարունակում ինֆորմացիա, չեն պարունակում անհանդուրժողականության կամ անհանդուրժողական մասին որևէ փաստ, այսինքն հիմնախնդիր չի բարձրաձայնվում, փոխարենը միայն մեր կապարանոց ատելություն և բռնություն են քարոզում։ Ուրեմն հետաքրքիր մի փաստ, ընտանիքը, որ մեր հայ հասարակության համար ամենակարևոր ուղակն է, ուժային կառույցներից հետո բռնությունների ամենամեծ թիվը ընտանիքներում է տեղի ունենում, այսինքն երբ բացահայտվում է, որ տղան, եղբայր, չգիտեմ, զավակ նույնասեռական է, ծեց ջարդ հիմնականում արական ծեռի ներկայացուցիչների նկատմամբ, հաճախ նրանք լքում են տները ստիպված, զրկվում են շփվելու կարողություն հնարավորությունից ծնողների և այլն, և հոգեբանական լուրջ էլի խնդիրների են հանգեցնում այս իրավիճակները, որի հետևանքով կրկին հոգեբանական խնդիրներ և այլն, որ ընդհուպ մինչև այս հատկապես այս խնդիրը արտագաղթին է նպաստում։ Ուրեմն պետական կառույցներում այսպես հետաքրքիր բռնությունները և այլն հիմնական քիչ տոկոս են, այսինքն այստեղ հիմնականում տրանսեքսուալ անձիք էին որևէ ծեց կամ և այլն ենթարկվել, երբ որ դիմել են պետական կառույցների որևէ փաստաթղթային խնդրով։ Իսկ նույնասեռականների պետական կառույցների կողմից են բռնության ենթարկվել աշխատակիցների, բայց որոնք բնականաբար որևէ իրավական հարթակ չի գնացել և այլն, հիմնական մարզային կամ տեղական, չնայած ասում եմ, այստեղ աշխատում են նրանք զգուշ լինել, այսինքն բռնություն ենթարկվում է բնականաբար ոչ որևէ քաղաքապետ կամ պաշտոնյա, բայց աշխատակից, ոստիկանություններում, ուժային կառույցներում դրանց մասին էլ խոսք չկա, այնտեղ մեծ տոկոս է կազմում։ Այո, ուժայինը առանձնացրել էինք, որովհետև ուժայինում հատկապես բարձրել է պետական կառույցների մեջ ոստիկանությունը, տեղական ինքնակառավարման մարմիններ, մարզպետարաններ և այլ կառույցներ, նախարարություններ, որտեղ նրանք մտնում են որևէ փաստաթղթային հարցերով կամ իրավական հարցերով։ Եվ այնուամենայնիվ բռնության դեպքեր, եղել են քաշքշոց, ֆիզիկական բռնության հիմնականում, ոչ ձեռական։ Առողջապահական ոլորտում ուրեմն հոգեբանական բռնությունները հատկապես կապված սեռավարակների հետ և այլն, նրանք միանգամից դիտարկվում են որպես սեռավարակներ տարածող խումբ, ԼԳԲՏ համայնք կամ անձինք, և սպասարկող անձնակազմի կողմից ենթարկվում ծաղրուծանակ, և մի փաստ եմ ուզում շեշտել, ցավոք սրտի շատ լուրջ խնդիր է մասնագետների տեղեկացվածության պակասը, սկսած գիտական այն գրքերից, որտեղ նույնասեռականությունը համարվում է հիվանդություն, որ պետք է բուժվել, ընդհուպ հանդիպում են այստեղ դեպքեր, որ բռնի այսպես չակերտավոր բուժման փորձեր են կատարվում, այսինքն հորմոնալ դեղորայքներ, որքան հասկացանք նաև էքսպերիմենտալ ինչ-որ մեթոդներ են կիրառվում, հիմնականում այստեղ հայրեր, եղբայրներ, արական ծեռի էլի ներկայացուցիչներ, ովքեր բռնի տվյալ անձանց ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչներին տանում են, փակում որևէ այդ բժշկական հաստատությունում, ցավոք սրտի այդ դեպքերը կան, այսինքն բռնության հետևանքով նրանց ենթարկում են շակերտավոր բուժման, հա, այսպես ասեմ։ Այսինքն մի պա, եթե կարելի են ցույցեմ ձեզ, իսկ ունեք տեղեկություն կամ տվյալներ, արդյոք պատկերը այս առումով տարբերվում է մայրաքաղաքում և մարզերում։ Այո, որոշակիորեն տարբերվում է, ինչպես բոլոր այլ հարցերում, օրինակ հասարակվան ասեմ, որ ինձ զարմացրեց, նույնասեռականներ ճիշտ այնպես, ինչպես շատ, չգիտեմ, ուսանողներ, երիտասարդներ մարզերից թողնում գալիս են, էլ եմ ասում, նրանք հասարակության անկախտելի մաս են, իրենց դեպքում մի գործոն հավելյալ ավելանում է, այսինքն նրանք մայրաքաղաքում բնականաբար, երբ չեն ճանաչում շատերն իրենց և այլն, շատ ավելի հանգիստ են ապրում, քան իրենց տվյալ երկրում, բայց ինչ է ինձ հետաքրքիր քաղաքում, քան մարզում, իրենց սեփական գյուղում և այլն, ինչ ինձ զարմացրեց, նույնասեռական անձիկ կային հարցմանը մասնակցող, ասացին, որ մենք պատրաստվում ենք ամուսնանալ,
ոնց ասում եմ, ասում է, հա, դե մեր գյուղում կխոսեն բան, եթե չամուսնանանք, հանուն մեր ծնողների մենք որոշել ենք ամուսնանալ, երեխա ունենալ եւ այլն, ասում եմ, իսկ ոնց եք պատկերացնում ամուսնական կյանք, դե ասում է, ես կունենամ նաեւ իմ ծածուկ կյանքը, ասում եմ, իսկ դուք համաձայն եք, որ ձեր կինն էլ ունենա իր ծածուկ կյանքը, ասում է, ոչ, դա հնարավոր չէ, այսինքն այստեղ էլի ազգային հայկական է դրսևորումը, ասում եմ, ԼԳԲՏ համայնքը տվյալ երկրի անհակտելի մասն է իր կարծրատիպերով, խնդիրներով եւ պարզապես այս դեպքում ավելանում է նույն ասեռականության գործոնը եւ խտանում որոշ առումներով։ Կրոնական կազմակերպություններում հետաքրքիրը գիտեք որն է, որ մարդիկ վստահում են, այսինքն մեր մոտ շատ հաճախ կողմնորոշման փուլում մարդիկ մտածում են, գուցե դա ուզում են ազատվել, այսինքն նույն ասեռականությունից, որտեղ իրենք մեծացել են անհանդուրժող հասարակությունում եւ մտածում են դա վատ բան է, որից պետք է եւ անհրաժեշտ է եւ փորձում են։ Նրանք սովորաբար հայտնվում են տարբեր կրոնական կառույցներում, կիսվում են եւ այլն, ընդհուպ մինչեւ նրանց համար աղոթում են, որպեսզի ազատագրվեն, դևերի ազատագրություն եւ այլն, եւ ամենացավալի հոգեբանական մասը, որ տեղի ունենում եւ երբեմն նրանց համար ճակատագրական, որ կրկին ինքնասպանությունների հանգեցնում է, ուրեմն նրանք կիսվում վստահում են իրենց ամենաթանկ ամենածածուկը եւ պարզվում է դա մասսագականացվում է, այսինքն առաջնորդներ, որոշակի կամ հոգեվորականներ տարածում են։ Ես իհարկե սա փակ թեմա էր եւ շատերը արդեն չեն էլ խոսում, բայց բնական է, որ նույնասեռ փակ բոլոր տեսակի կառույցներում նույնասեռականության գործոնը հիմա կլինի դա սեռական բռնություն, թե ոչ բռնություն, միևնույն է երևույթները, դրսևորումները կան։ Իսկ այս ինչ դուք նշեցիք, սա ունեք կոնկրետ փաստեր, թե ոչ կոնկրետ փաստեր, սակայն ասում եմ ձեզ, հատկապես հոգևորականության թեման փակ է եւ նույն ասեռական անձիկ անգամ, եթե կա այն դեպքեր, որ պատմել եմ, բայց ոչ մանրամասնել եմ, ոչ անուններ են տվել առավել եւս, բայց դեպքերը կան։ Ուրեմն ժամանցի վայրերի աշխատավայրեր, ուսումնական հաստատություններ, դրանք, քանի որ հանրային վայրեր են իրենք եւ որոշակի օրենք կա, կանոնակարգված է օրակարգ, հսկելույթը եւ այլն, հատկապես աշխատավայրեր, ուսումնական վայրեր, դրանք հիմնականում այդպես բռնությունները բուրըն չեն դրսեւորվում սեռական եւ ֆիզիկականը, իսկ հոգեբանական ու ատելության խոսքի դրսեւորումները մեր մոտ գրեթե համատարած եւ ամենուրեք են դրսևորում, ժամանցի վայրերում մի քիչ ավելի շատ են բանի տոկոսային առումով։ Ուրեմն, եթե այսպես զուտ վերցնեմ ֆիզիկական սեռական բռնությունների տոկոսը, տոկոսային հարաբերությունը, առաջին տեղում ուժային կառույցները, երկրորդում ընտանիքը եւ երրորդում ժամանցի վայրերը։ Եվ վերջին խումբը, որ ուզում եմ ներկայացնել, ԼԳԲՏ օղակը, ԼԳԲՏ համայնքն է հենց, յուրաքանչյուր, ինչպես սոցիալական յուրաքանչյուր խումբ, իրենք էլ ունեն ներհամայնքային խնդիրներ։ Եվ այստեղ մեծ թիվ է կազմում անհանդուրժողականությունը միմյանց նկատմամբ։ Շատ հետաքրքիր փաստ է, որ նույնասեռականներ կան, տրանսսեքսուալներից ֆոբիա ունեն, տրանսֆոբիա ունեն, այսպես ասած, եւ իրենց հետ աշխատանքներ է տարվել հաճախ, որպեսզի իրենք անցնեն այդ փուլը։ Հայաստանում ամենից քիչ լեսբուհիներն ու բիսեքսուալներն են ենթարկվում բռնությունների կամ խտրականության, որովհետև մեր հասարակության մեջ ընդունելի է աղջիկների մտերմությունը, եւ եթե չկա դեմոնստրատիվ դրսևորում, իրենք հիմնականում բիսեքսուալները հաճախ ամուսնանում են եւ այդպես ամուսնության ետևում, այսպես ասած, թաքնվում, նույնասեռականները կամ պիտի կարողանան թաքցնել, կամ հակառակ դեպքում որևէ ճնշումների ենթարկվելով, բայց այստեղ եմ մի հետաքրքիր բան նկատեցի, ուրեմն 111 անձիկ, որ մասնակցեցին սոցիալական հարցմանը, սոցիոլոգիական հարցմանը մեր, ուրեմն այն անձիկ, ովքեր քաղաքացիապես ակտիվ մարդիկ են, իրենց իրավունքի գիտակցության բարձր մակարդակի այսպես բան ունեն, հա, շեն ունեն, նրանք հասարակության հետ առանձնապես խնդիր չունեն, այսինքն նրանք կարող են ասել, այո, ես նույնասեռական եմ եւ դա իմ որոշումն է եւ այլն, դա իմ կողմնորոշումն է,
ճիշտ այնպես, ինչպես կարող է ասել, այո, ես սիրում եմ կապույտը, ես սիրում եմ, չգիտեմ, այս մյուս ոճի ժան, այսինքն, որքան քաղաքացիական գիտակցությունը անձի բարձր է, այդքան ինքը հասարակության հետ քիչ խնդիրներ ունի։ Այո, խնդիրներ կան, այո, հաղթահարում են դրանք, բայց շատ կարևոր էր այդ փաստը և տարբերվում էր, այն որ ասեցիք, հատկապես մարզեր և մայրաքաղաք, նրանք, ովքեր եկել էին մայրաքաղաք և որոշակի փուլեր անցել, և իրենք միայնակ չէին այդքան, որքան մարզերում մնացածները, նրանց մոտ ավելի այդ քաղաքացիական գիտակցությունը որոշակիորեն բարձր էր։ Ես այսպես շատ կարող ենք իհարկե խոսել, բայց հիմնականում ներկայացրեցի, ուզում եմ այսպես սխեմատիկ բաները ներկայացնել հիմնական, թե եթե կարելի ամեն դեպքում մեթոդաբանություններ նշեք, որովհետև դուք նշեցիք մի քանի այսպես բավականին փաստեր հոգևորական կողմից, այլ խոստովանության գաղտնիքի, հա, տարածման, նաև նշեցիք բուժ աշխատողների կողմից, կարծեմ զեկույցում էլ կա, հա, որ անձնական տվյալները նույնասեռականների հանրայնացվել են օրենքի խախտմամբ, այ ինչ մեթոդաբանությամբ եք անցկացրել հարցումները։ Հարցազրույցներ են տեղի ունեցել, անհատական, խորին հարցազրույցներ, մեր հիմնական հարցաշարը իրենք ըստ ոլորտների, որ ես նշեցի, արդեն մանրամասնված էր, և եթե բարձրաձայնվում էր որևէ խնդիր, հիմնական նախ և առաջ ԼԳԲՏ համայնքի հետ հարցազրույցները կատարվել, խորին հարցազրույցների հիման վրա կատարվել է կոնտենտ վերլուծություն արդեն հետագայում, և մյուս բաժինների ֆոկուս խմբերի հետ հարցազրույցները հիմնականում կատարվել են արդեն ելնելով ԼԳԲՏ համայնքից ստացված տեղեկատվության վրա։ Այսպես ասեմ, հոգևորականության հետ կապված ոչ թե սեռական ու բռնությունների, սեռական բռնությունների և ծեցի փաստերներ, այլ ավելի շատ հոգեբանական և տարածման, այսինքն անձնական ինֆորմացիան հանրայնացվել է։ Եվ շատ, ուրեմն բոլոր մասնակիցները, ԶԼՄ-ների աշխատանքները մինուս անվերջություն են գնահատել, զրոյել չէ, կամ մինուս իսկապես, որովհետև ԶԼՄ-ների դերը շատ կարևոր է, մեդիադաշտի դերը շատ կարևոր է անհանդուրժող հասարակություն ձևավորելու համար։ Եվ այստեղ մենք ունենք մի սխեմա, որով ցույց է տրվում, թե ինչպես է ատելությունը ձևավորում հոմոֆոբ հասարակություն։ Ուրեմն ատելությունը քաղաքական, հանրային, իրավական գործընթացներին զուգահեռ մտնում է մեդիադաշտ, որովհետև լուսաբանվում և ներկայացվում է հանրությանը։ Մեդիադաշտը սկսած մենք կարող ենք անգամ դեպքեր հիշել հեռուստաեթերներից, մինչ սոցիալական ցանցերի ամենակոպիտ հայհոյանքներով սեռական բնույթի և այլ ընդրսևորումներ, մեդիադաշտից գնում է քաղաքացի, ընտանիք, հանրություն, և արդյունքում մենք ունենում ենք հոմոֆոբ հասարակություն։ Այսինքն ամենակարևոր օղակներից մեկը մեդիադաշտն է, ոչ այդքան պետական կառույցները, ոչ, իհարկե շատ կարևոր են այդ մեդիադաշտի բաց թողումն էլ, հա, հանգեցնում է օրենքի բացակայության, խտրականության, օրենքի օրենքի հետ կապված հարցերում, հենց կանոնակարգման սկսված սոցիալական ցանցերից և այլն, համակարգային է և օրենքին է հասնում արմատը, բայց մեդիադաշտը թերանում է շատ այդ առումով, որ հիմնախնդիր բարձրաձայնելու փոխարեն ատելություն բացառապես գործիք է դառնում հաճախ, ատելություն, խտրականություն սերմանով։ Բայց մեդիադաշտը դուք ասացիք, որ նաև սոցիալական ցանցերն է կնգրկել, և այս առումով սոցիալական ցանցերի վերահսկելիությունը, հա, գիտեք, շարժն ենք, այո, մենք վերա, ես ուսումնասիրել եմ կոնկրետ այն շղթան, որ ինչպես սոցիալական ցանցում հայտնված հայհոյանքը կարող է հայտնվել կայքում որևէ, և կայքում, հավատացեք, շատ են այդ նյութերը, անհանդուրժողական ատելություն սերմանող նյութեր, առանց որևէ ինֆորմացիայի փաստի, առանց որևէ տեղեկատվություն հաղորդելու, բացառապես մեր կապարանոց քարոշցություն հենց համարվում է իբրև, հա, չակերտավոր լրագրական նյութ, ես որպես լրագրող դրանք չեմ համարում լրագրական նյութ, այսինքն հավասարաչափ թերույացումը կա, և սոցիալական ցանցերից խմբագիրները թույլ են տալիս այդ հոսքը անհանդուրժողականության դեպի կայքեր, և երբեմն ցավոք սրտի կայքերից գնում են դեպի սոցիալական ցանցեր։ Եվ հաճախ մի բան էլ շեշտեմ, որևէ հանդուրժող, այսինքն որևէ հիմնախնդիր, ԼԳԲՏ համայնքի հետ կապված որևէ հիմնախնդիր բարձրաձայնող նյութ կարող է հանդիսանալ առիթ սոցցանցերում ատելության խոսքի շղթան այդպես բարձրաձայնելու սկսելու համար։ Ես
Հանրային տարբեր օղակներում, այսպես ես էլի մենք սխեմատիկ բանով ունենք, որ անհանդուրժողականությունը այդ փորձել ենք պատկերավոր ամփոփել, հա, անհանդուրժողականության դրսևորումները Հայաստանի Հանրապետությունում սկսվում են ներանձնային հոգեբանական դրսևորումներից, անցնում հասարակության մի շարք օղակներով և զանգվածային լրատվամիջոցներով հասնում հանրության լայն շերտերին, այսինքն այստեղ համակարգային աշխատանքներ են հետագայում անհրաժեշտ, և իրավապահ կառույցների, և զանգվածային լրատվամիջոցների, և ԼԳԲՏ համայնքի հետ կապված, և պետական կառույցների, և ուժային, որպիսի խնդիրները շատ այսպես բազմասեկտորեն, այդ խնդիրների տարբեր սեկտորները, բաժինները, հա, վերհանվի, լուծվի, համակարգային լուծումներ ու մոտեցումներ են անհրաժեշտ, և ասում եմ ձեզ, եթե ուսումնասիրության առարկան սա չլիներ, լիներ մեկ այլ խոցելի խմբի հիմնախնդիր, մի քիչ ավելի մեղմ կլիներ դրսևորումները, բայց անհանդուրժողականությունը շատ սրված է այս պահին մեր հասարակության մեջ։ Ձեր ներկայացրած պատկերում մի բան է դրական առումով ուշագրավ, որ նշված չեն կրթական հաստատությունները, այդտեղ չեք ուսումնասիրել, թե այդտեղ չկան անհանդուրժողական։ Ճիշտ ասած, կրթական նշել էինք, բայց շատ ավելի մեղմ են այդ առումով, սկզբում ունենք ուսումնական հաստատություններ ենք նշել, բայց ավելի մեղմ էին, բռնություններն ընդեղ շատ ավելի փոքր են, զուտ ծեց կրտոց և այլն, ասենք հիմնականում դեռահասության տարիքում, եթե էլի հիմնականում գենդերային կարծրատիպերի հետ կապված դրսևորումները, բայց որովհետև վերահսկելություն որոշակի օրեն կա այդ առումով։ Շատ լավ, շնորհակալություն։ Նանեն իր խոսքի մեջ նշեց, որ իրականում ատելության խոսքի անհանդուրժողականության դրսևորումը մասնավորապես մեդիադաշտում մեծ չափերի է հասնում, նաև մենք աշխատելու ընթացքում նկատում ենք, որ ԼԳԲՏ անձինք ունեն բավականին կարևոր հիմնախնդիրներ, բայց նաև մեդիադաշտում այդ հիմնախնդիրները հավուրկած շատ ճիչ են մեկնաբանվում, և իրականում այս առումով մեդիադաշտը չի օգնում, որպեսզի այդ խնդիրները հասարակության մեջ ստանան արժանվույն արձագանք, և միևնույն ժամանակ չի նպաստում որևէ ձևով, որ այդ խնդիրները ստանան արդյունավետ լուծման միջոցներ։ Մեր հաջորդ զեկույցը, որը մենք պատրաստել ենք, վերաբերում է մասնավորապես 2016 թվականի ընթացքում էլեկտրոնային մամուլում խտրականության, ատելության խոսքի և բռնության կոչերի դրսևորումներին։ Նախ զեկույցում մենք փորձել ենք տալ խտրականության, ատելության խոսքի, բռնության կոչերի, հոմոֆոբիայի սահմանումները, և միևնույն ժամանակ անդրադարձել ենք այն միջազգային զեկույցներին, որոնք վերաբերում են Հայաստանում մասնավորապես այս իրավիճակին, այսինքն թեև փաստում են, որ կա որոշակի առումով դրական առաջընթաց, բայց ատելության խոսքը, անհանդուրժողականությունը, խտրականությունը մասնավորապես ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ դեռևս շարունակում է գոյություն ունենալ։ Ուրեմն զեկույցի մեջ մենք անդրադարձել ենք էլեկտրոնային մամուլում տեղ գտած 30 հրապարակման, 8 միջազգային կարուսների հրապարակած զեկույցներն են, որոնք չեզոք տեղեկատվություն են պարունակում, այսինք այդ զեկույցներից 12-ը անաչառ տեղեկատվություն է պարունակում առանց լրագրողի տեսակետի մեջբերման, մենք առանձնացրել ենք մասնավորապես 10 հրապարակում, որոնց մեջ ականհայտ բռնության կոչեր, ատելության խոսքեր, անձիպատիվ արժանապատվությունը նվաստացնող արտահայտություններ են տեղ գտել, նշեմ, որ նախորդ զեկույցը արկա է մեր կազմակերպության կայքում, ngngo.net կայքում արկա է, իսկ այս զեկույցը շուտով մենք կտեղադրենք նաև կայքում, այսինքն հանրությանը հասանելի կլինի նաև կայքի միջոցով։ Եվ ինչ հետաքրքիր փաստեր ենք արձանագրել, որ այս 10 զեկույցները, 10 զեկույցների հենց վերնագրերը պարունակում են վիրավորական արտահայտություններ և խտրական վերաբերմունք արտահայտող բառեր։ Այս հրապարակումներից որոշ հրապարակումներ թեև անաչառ տեղեկատվություն են պարունակում, բայց միևնույն ժամանակ լրագրողները միգուցե այդ ոչ ճիշտ ինֆորմացիա ունենալու պատճառով օգտագործում են այնպիսի բառեր, որոնք սխալ են, ինչպես օրինակ համասեռամոլ, արվամոլ և այլն, այսինքն անգամ եթե տվյալ հրապարակումը անաչառ տեղեկատվություն է պարունակում, բայց պարունակում է նման արտահայտություններ, որոնք իրականում գրագետ տերմինները չեն։
Եվ այստեղ հիմնականում մենք առանձնացրել ենք մի շարք վիրավորական արտահայտություններ, ինչպես օրինակ այլասերումներ, այլասերվածության քարոզ, համատարած իքացման ֆոն, գոմիկ, չեզոք եւ այլն, չարիք եւ այլն։ Եվ հիմնականում ատելության եւ բռնության կոչերից առավել հաճախ հանդիպում են վառել, այրել, բանտերում փտեցնել, ոչնչացնել եւ այլ արտահայտություններ։ Եվ այստեղ նաեւ զեկույցում առկա են մի շարք ուրեմն օրինակներ, նշված ուրեմն կետերի վերաբերյալ։ Այստեղ կետերից ուղղակի կարող եմ առանձնացրել այն, որ կա կայք, որը հենց կարծես ստեղծվել է ԼԳԲՏ անձանց նկատմամբ անհանդուրժողականությունը, ատելությունը, խտրական վերաբերմունքը քարոզելու նպատակով, եւ այն բոլոր նախաձեռնությունները, որոնք իրականացնում են հասարակական կազմակերպությունները, հայտնում են այդ կայքի քարոզում եւ կայքի թիրախում եւ այդպես հակակարողջության միջոցով ներկայացվում են ուրեմն հանրությանը, բայց այս առումով մեր կազմակերպությունը շարունակաբար աշխատում է։ Վերջերս Ամերիկայում տեղ ունեցած դեպքից հետո, երբ ակումբում, հա, այդպես դեպքից հետո հայտնվեց, հա, մամուլում հայտնվեց մամավարություն կոմիկների համար սպոյի հետ ատեսանյութը։ Իրակ այդ տեսանյութը հայտնվեց նաև մեր կազմակերպության ուշադրության կենտրոնում, բայց այդ համատեղ աշխատանքի արդյունքում YouTube-ից տեսանյութը հանվեց, բայց նաև մեր այդպես փոքր հետազոտությունը ցույց տվեց, որ մի շարք այլ կայքերում կան, այսինքն ինչ որ առումով նաև մենք կարողանում ենք հաջողության հասնել, հա, հետևողական լինելու արդյունքում։ Բայց հարցը այն է, որ մամուլում նման վերաբերմունք ԼԳԲՏ անձանց նկատմամբ դրսևորվում է ոչ միայն հանրության կողմից, այլ ցավալի է, որ դրսևորվում է հենց իրավաբանների եւ պաշտոնյաների կողմից։ Այս առումով առանձնացրել ենք հենց հանրապետական կուսակցության պատգամավոր Լևոն Մատրիոսյանի ելույթը, որը ծանոթ ենք այդ ելույթին։ Այսինքն այստեղ հա, եւ նաեւ այստեղ առանձնացրել ենք, հա, որ այդտեղ ՀԿ-ների մասին օրենքի քննարկման ժամանակ այդպես հայտարարում էր, որ այդպես իր խոսքից ենք այստեղ մեջբերում արել, ես դեմ եմ գեյ պարատներին առհասարակ Հայաստանում մասնավորապես, ու ինչ որ անեկդոտ էր հիշում, այսինքն ոչ ադեկվատ ձևով հանրությանը ներկայացվում է համայնքի, այսինքն համայնքի պատկերը ոչ ադեկվատ եւ հեգնական ծաղրական ձևով, հա, ներկայացվում է հանրությանը, ու իրականում մեր կազմակերպությունը հետևողականությունը դրսևորել նաեւ Փետրվարի 19 ATV հեռուստաընկերության եթերով հերարձակված կիսաբաց լուսամուտներ այդ հաղորդմանը, երբ փաստաբանը դարձյալ համոզվող արտահայտություններ էր արել հյուրի նկատմամբ, ու այստեղ երկու հիմնական, մեր զեկույցի մեջ երկու հիմնական ուրեմն նկատառում ենք առանձնացրել, նախ այն, որ նման վերաբերմունք ԼԳԲՏ անձանց նկատմամբ դրսևորվում է հենց իրավապաշտպանների նկատմամբ։ Այսինքն իրավապաշտպանները մեր գիտակցության մեջ այն մարդիկ են, ովքեր պետք է նախ, այսինքն ձեռնամուխ լինեն ԼԳԲՏ անձանց իրավունքների պաշտպանությանը, բայց այն, որ փաստաբանը եթերով նման արտահայտություններ է տարածում հենց համայնքի ներսում, տվյալ անձի ներսում, արդեն նաև ներքին անվստահություն է ձևավորում, ուրեմն իրավապաշտպանների նկատմամբ։ Եվ միևնույն ժամանակ հաջորդ կարևոր նկատառումը այն է, որ լրատվամիջոցը նման ուրեմն արտահայտությունները, նման հաղորդումները հերարցակում է, հանրայնացնում է, ինչը եւ ուղղակի եւ անուղղակի ձևով բացասական անդրադարձ է ուրեմն ունենում։ Եվ այս առումով մեր կազմակերպության հաջողություններից մեկը այն է, որ կարգապահական վարույթ է ուրեմն հարուցվել փաստաբանի նկատմամբ։ Այստեղ հիմնականում զեկույցում զեկույցին ծանոթանալուց հետո կարող եք անդրադառնալ նաև այն հիմնական եզրակացություններին, որոնք կատարվել են զեկույցում, բայց այստեղ առավել կարևոր է այն առաջարկները, որոնցով մենք հանդես ենք գալիս եւ պետական կառույցներին, եւ իրավապաշտպաններին, եւ ընդհանրապես միջազգային կազմակերպություններին, նախ այն, որ պետք է հետեւողական լինել ուրեմն իրավական դաշտում, դա կլինի օրենքի ընդունման ձևով, հետագայում իրավական ակտերում համապատասխան փոփոխություններ կատարելով, որովհետեւ փորձը ցույց տվեց, որ եւ այսինքն մեր այդ իր դատական պրակտիկայում այդ օրենքների բացակայությունը կամ օրենքների ոչ պատշաճ կիրառումը մարդկանց շատ հաճախ ձեռնպահ է թողնում իրենց իրավունքների վերաբերյալ, հետևողական լինելու առումով։ Ու իրականում մենք այստեղ նաև շատ կարևոր մի առաջարկ ունենք այն լրագրողների հետ արվող աշխատանքի ուղղությամբ, նախ այն, որ պետք է լրագրողների հետ լուրջ աշխատել վերջիններից նկատմամբ այդ խնդիրները լուսաբանելու ժամանակ հանդուրժողական վերաբերմունք դրսևորելու ուղղությամբ, եւ միևնույն ժամանակ կարեւոր է որևէ տեղեկատվական, հա, տերմինների ուղեցույցի մշակումը, որպեսզի շատ հաճախ ոչ գրագետ ինֆորմացիան բացասական հետևանք չունենա հասարակության մեջ։ Եվ միևնույն ժամանակ
Այստեղ կարևորում ենք նաև այն, որ խտրական դրսևորման հետևանքով պատժված անձանց պատմությունները որպես օրինակ կարևոր է հանրայնացնել, որպեսզի նաև եւ կազմակերպությունների եւ առանձին անհատների ձեռքբերումները ու այդ հաջողված պատմությունները տեսանելի լինեն հասարակությանը։ Եվ այստեղ, քանի որ անընդհատ մենք կարևորում ենք մեդիադաշտի լրագրողների հետ աշխատանքը, նշեմ, որ այդ առումով մեր կազմակերպությունը եւս բավականին աշխատանքներ է տանում, տարբեր նախաձեռնություններով իրականացնում ենք դասընթացներ լրագրողների համար, որոնք ուղղված են մարդու իրավունքների վերաբերյալ խտրականության կանխարգելման, խոշտանգումների, ատելության խոսքի կանխարգելման ուղղությամբ տեղեկատվության բարձրացմանը, բայց միևնույն ժամանակ չենք անտեսում նաեւ այն լրագրողներին, որոնք մամուլում անդրադառնում են ԼԳԲՏ անձանց խնդիրներին եւ փորձում են ինչ որ առումով այդ խնդիրը լսելի դարձնել նաեւ հասարակության մեջ, ու այդ նպատակով մենք նախաձեռնում ենք լրագրողական մրցանակաբաշխություն, որի հիմնական նպատակն է խրախուսել այն լրագրողներին, որոնք բարձրաձայնում են ԼԳԲՏ անձանց ուրեմն խնդիրները։ Մենք այդ մրցանակաբաշխությունը կատարել ենք անցած տարի, եւ այդպես հիմնական տարբերություններից մեկն է, որ դիմում հայտով լրագրողները անձամբ դիմում են մրցանակաբաշխությանը, այսինքն դրանով մենք փորձում ենք նաև տեսնել, թե այն լրագրողները, որոնք անդրադառնում են խնդիրներին, ինչքանով են պատրաստական դիմելու մրցանակաբաշխությանը։ Ու այդ մրցանակաբաշխությունը այս տարի եւս մենք կիրականացնենք փետրվարին, եւ տեղեկությունը, հայտարարություն եւ այլն մասնակցելու առումով արդեն կայքում մեր հասանելի կլինի, հոդվածները, նյութերը, լրագրական նյութերը արդեն ստացել ենք, եւ աշխատանքների ամփոփելուց հետո փետրվարին արդեն կկազմակերպենք մրցանակաբաշխությունը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կան հարցեր, խնդրեմ համեցեք, եթե ոչ, ես կխնդրեմ մեզպես ամփոփիչ ներկայացնել ձեր դիտարկումները, ձեր գնահատականը, նախ նմանօրինակ հետազոտություն արդյոք նախկինում այսպիսի ընդգրկուն իրականացվել է թե ոչ։ Եղել է թե ոչ։ Եղել է, բայց ոչ նույն ձևաչափով։ Անդրադարձ հիմնախնդիրներին իհարկե պարբերաբար արվում է իրավապաշտպան կազմակերպությունների կողմից, բայց այս ձևաչափով թերևս առաջինն է։ Եվ այնուամենայնիվ, քանի որ նշեցիք, որ անդրադարձ արվել է, կխնդրեմ այդ դինամիկան, եթե փորձենք նայելու հանդուրժողականության կամ հանրային վերաբերմունքի փոփոխության տեսանկյունից, ինչ դինամիկա է։ Այո, ուրեմն այն ոլորտներին եւ այն հիմնախնդիրներին ԼԳԲՏ անձանց հետ կապված, որոնք անդրադարձել են իրավապաշտպան կազմակերպությունները եւ իրավապաշտպանները, որոշակիորեն աճ գրանցվում է, անգամ երբ մեդիադաշտում էր անգամ այդ աճը գրանցվել, երբ կայք էր բացվել, որտեղ հիմնախնդիրներն էր ներկայացվում, եւ դա այդ պահին ես առցանց հետազոտություն էի կատարում, էական փոփոխություն էր, այդ էական փոփոխությունը միանգամից զգացվում էր, եւ այն ոլորտներում իրականում իրազեկվածության հետ կապված, էլի եմ ասում, իրավունքի գիտակցություն եւ այլն, այն հարթություններում եւ այն հիմնախնդիրների հետ կապված, որ աշխատանքներ տարել են իրավապաշտպանները, գրեթե բացառապես առաջընթաց որոշակիորեն զգացվում է, որովհետեւ վերջի 3-ից 4 տարվա ընթացքում ես գրեթե այս թեմային անդրադարձել եմ պարբերաբար առցանց եւ ոչ առցանց հետազոտություններով, բայց խնդիրները համակարգային են այդ առումով, եւ այնինչ անում են իսկապես իրավապաշտպան կազմակերպությունները եւ կառույցները, իրավապաշտպան անձիկ իրենց սեփական նախաձեռնությամբ, հա, իր դատարաններում եւ այլն փորձում են օգնել անձանց ԼԳԲՏ համայնքի։ Ուրեմն, որքանով պետությունը իրականում ԼԳԲՏ անձանց անհանդուրժողականությունը թաքնված է մեր պետության ժողովրդավարության գնացող հիմնախնդիրներում, հա, դեպի ժողովրդավարություն տանող հիմնախնդիրներում, որովհետև որքան բարձր է իրավական պետության իրավական մակարդակը, ժողովրդավարությունը, հիմքերը որքան ամուր են, այդքան անհանդուրժողականությունը փոքրանում է։ Այնպես որ հույս ունեմ, որ գնում ենք մենք դեպի դեպի ժողովրդավարություն եւ իրավական պետություն։ Շնորհակալություն, ձեր իրականում
կոնկրետ այս առումով կազմակերպության մակարդակով ունենք մի շարք հաջողություններ, այսինքն գրանցում ենք, մենք մեր աշխատանքում անընդհատ դրական աճ գրանցում ենք, բայց ելնելով նաև այն հանգամանքից, որ շատ ենք աշխատում հասարակության տարբեր խմբերի հետ, եւ մարզերում, եւ Երևանում, պետական կառույցներ եւ այլն, այսպես հիմնական այն նկատելի հիմնականում նկատելի է այն, որ մարդկանց մեջ կա իրենցից որևէ հատկանիշով տարբերվող մարդու նկատմամբ վախ։ Եվ այս առումով շատ հաճախ մարդիկ աշխատանքի ընթացքում նկատում ենք, որ ինքնապաշտպանական դիրք են գրավում, ու իրենց հիմնական մտավախությունը այն է, որ այդ աշխատանքի ընթացքում դու փորձում ես իրենց սուբյեկտիվ ընկալումները փոխել։ Բայց մի կողմ թողնելով այն մեծ ձեռքբերումները, որոնք մենք ունենք, ընդհանուր հասարակության հետ աշխատելիս թեկուզ և փոքր, բայց կարևոր ձեռքբերում է այն, որ կարողանում ենք հանգել այն եզրակացությանը, որ դու ունես քո սուբյեկտիվ ընկալումը, սակայն մեր երկրում, որպես իրավական պետության, հա, ներսում, յուրաքանչյուր անձի իրավունքներ պետք է պաշտպանված լինեն։ Այսինքն, եթե սուբյեկտիվ ընկալումների իալնի հարցում երկխոսության չենք կարողանում գալ, ապա կարևոր ձեռքբերումը այն է, որ ի վերջո մենք հանգում ենք մի կարևոր եզրակացության, որ մեր երկրում բոլորի իրավունքները պետք է պաշտպանված լինեն, եւ պաշտպանության մեխանիզմներ պետք է գործեն բոլոր անձանց համար, անկախ այն հատկանիշից, որով մեկը մյուսից տարբերվում է։ Շատ լավ, շնորհակալություն, այսքանով մեր այսօրվա ասուլիս ամփոփենք, եթե չունեք հավելելու։ Սիրելի գործընկերներ, շնորհակալություն նաեւ ձեզ Մամլո ասուլիսին հետևելու համար, եւ մինչ հանդիպում։